Հուլիսի 8-ին Լոռիում տեղի ունեցավ հայ հեղափոխական դաշնակցության գերագույն ժողովը, որի ժամանակ էլ հաստատվել է ՀՅԴ-ի նորընտիր գերագույն մարմնի կազմը։ Նախկինի 9 անդամի փոխարեն գերագույն մարմնի կազմում այսուհետ կլինեն 11 անդամ։ Գերագույն մարմնի նախկին կազմից այս անգամ չեն ընդգրկվել Սիմոն Սիմոնյանը, Թաթուլ Հարությունյանը, Արան Ռանյանը եւ Հայրապետ Բաբայանը։ Հայաստանի ներքաղաքական, արտաքին քաղաքական, սոցիալ-տնտեսական իրավիճակը եւս մանրակրկիտ ուսումնասիրության եւ քննարկման առարկա է եղել եւ հիմնական հաստատումները, որ կատարվել է դրա հետ կապված, նույնպես դուք դրան ծանոթ եք, բայց ժողովը ավելի ամբողջական ներկայացրել է իր մոտեցումը, որ այսօր հայաստանյան ողջ կառույցի տեսակետն է։ Այդ գնահատականը շատ հստակ է։ Հայաստանի իշխանությունները իրենց վարված արտաքին եւ ներքին քաղաքականության առումով ամբողջությամբ ձախողվել են։ Բոլոր ոլորտներում մենք արձանագրել ենք աննախադեպ հետընթաց։ Ըստ Արմեն Ռուստամյանի գերագույն ժողովը վերահաստատել այն քաղաքական ուղեկիցը, համաձայն որի երկրում պետք է տեղի ունենա ամբողջական իշխանապահություն։ Եվ այս երկու գաղափարը նախագահականից հրաժարում անցնում խորհրդարանականի եւ ընդդիմության վերահսկման հնարավորությունների ամրագրում իշխանություններին հակակշռելու համար կարող է հանդիսանալ այն գաղափարը, որ համախմբի ընդդիմադիր զանգվածը Հայաստանում։ Գերագույն մարմնի ուշադրության կենտրոնում են հայտնվել երկու գաղափարներ, որոնց հասնելու դեպքում միայն կարող է տեղի ունենալ այդ իշխանապահությունը։ Վերջինս խոսելով առաջիկա նախագահական ընտրությունների մասին, հայտնեց, որ ընտրություններին հայ հեղափոխական դաշնակցությունը կմասնակցի իր սեփական թեկնածուով։ Այս որոշումը վերջնական կդառնա միայն ՀՅԴ-ի գերագույն ժողովի հատուկ նիստից հետո։ Հարցին, թե որ քաղաքական ուժերին է բացառում ՀՅԴ գերագույն մարմնի ներկայացուցիչը նախագահական ընտրություններին միասնական թեկնածուով հանդես գալու համար, Արմեն Ռուստամյանը պատասխանեց. Ամբողջական իշխանապահություն հասնելու համար ընդդիմությունը վերապահել իշխանություններին վերահսկելու և հակակշռելու հստակ լծակներ, դրա մասին մենք խոսել ենք, հակակոռուպցիոն, այդ մեկը սահմանադրության հետ այդքան կապված չի, այդ մեկը քաղաքական կամքի հետ է կապված, առաջինն էր սահմանադրության հետ կապված, որ պետք է իրականացվի, հակակոռուպցիոն պայքար, վերահսկիչ պալատ, զանազան օղակներ, որի մասին մենք խոսել ենք, մենք մեր պլատֆորմով էլ, եթե հիշում եք, հստակ ասել ենք, թե այդ որ հատկապես լծակներն են, որը պետք է տրամադրել ընդդիմությանը, որ հակակշռելի դառնա քաղաքական դաշտը, եւ իշխանությունները կարողանանք բացատրել, որ չի կարելի կուսակցություն, իշխանություն, պետություն նույնացնել։ Այն հետևանքները, որ մենք հիմա ունենք, սրա պատճառով է, որ ունենք։ Նույնացած է այսօր պարտոկրատիկ, պլուտոկրատիկ համակարգի առաջացել Հայաստանում։ Այս վիճակը փոխելու համար է այս առաջարկները։ Եթե սրա շուրջ, այս գաղափարի շուրջ համախոհություն կառաջանա, միշտ կգտնվի այն թեկնածուն, որ կիրականացնի այս գաղափարը, եւ մենք պատրաստ ենք, այո, սա համաձայնեցնելուց հետո գնալ այդպիսի ծրագրով նախագահական ընտրությունների։ Ըստ Արմեն Ռուստամյանի, հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի կազմակերպությունը վճռական է տրամադրված շարունակել իր ընթացքը եւ հետամուտ լինել ստանձնած առաքելությանը՝ մեր երկրում հաստատել արդարություն եւ ազատություն։ Անի Բաղդասարյան, Արման Գրիգորյան, Slaq.am